Բարև ձեզ սիրելի ունկնդիրներ, Ռադիո Լուրի հյուրասրահում այսօր զրուցելու ենք Երևանի պետական բժշկական համալսարանի համաճարակաբանության ամբիոնի դոցենտ, բժշկական գիտությունների դոկտոր Մերիտեր Ստեփանյանի հետ, խոսելու ենք կորոնավիրուսի ընթացքի եւ ներկա փուլի մասին։ Բարև ձեզ Տիկին Տեր Ստեփանյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Փորձենք հասկանալ, որ փուլում ենք գտնվում։ Արդեն 3 ամիս է ապրում ենք արտակարգ դրության պայմաններում կորոնավիրուսի հետ, վերջին օրերին տպավորություն է, որ կորոնավիրուսը այսպես ավելի է մոտեցել մեզ ու ավելի բաց ենք դարձել վարակի նկատմամբ, գուցե սա ոչ մասնագիտական ընկալում տպավորություն է, ձեր մասնագիտական դիտարկմամբ ինչ էտապում ենք գտնվում, որ փուլում է Հայաստանը այս պայքարում։ Շնորհակալ եմ հրավերի համար, ուրեմն եթե դիտարկենք ամբողջ աշխարհում տիրող իրավիճակով, աշխարհում այսօր մեծամասամբ դիտվում է կայունացում, իսկ որոշ դեպքերում նաև նվազեցման միտում։ Եվրոպայի մի շարք երկրներ այսօր ունեն կայուն նվազեցում, Ռուսաստանը, որը մեզ ավելի տարածքային մոտ է եւ մեր շփումը Ռուսաստանի հետ ավելի սերտ է, կարծես ավելի ուշ թևակողեց համաճարակի պիկին հասնելու առումով, Հայաստանը երևի թե հիմա, չնայած դժվար է սա ասել, բայց մենք մոտենում ենք մեր գագաթնակետին, դեպքերի թվի առումով, եւ հիմա թևակողել ենք մի փուլ, երբ որ արտակարգ դրության խստացումները բավականին թուլացել են եւ մնացել է արդեն ժողովրդի ինքնագիտակցության մակարդակով այս 2 ամիսը դա ոնց որ նախապատրաստական փուլ էր, որ ժողովուրդը սկսի ապրել եւ դարձնի արդեն ապրելակերպ, թե դիմակ կրելը, թե ձեռքերի հիգիենան, թե սոցիալական հեռավորության պահպանումը, սա պետք է դառնա մեր առօրյայի մասը։ Գիտեք, մենք շատ կոպիտ ենք դրան վերաբերվում, փորձում ենք արգելքներ գտնել, ինչ որ շրջանցելու համար էս ամեն ինչը, բայց սա ոչ միայն կորոնավիրուսն է կանխարգելելու, այլ մեր առօրյայում նաև դրական միտում է։ Մշակույթ է փոխելու։ փոխելու։ Այո, սա մշակույթի փոփոխություն է, որը բերելու է ոչ միայն կորոնավիրուսային վարակի կանխարգելմանը, այլ նաև մենք արդեն ամառային փուլում ենք, մոտենում ենք աղիքային վարակների բարձր հիվանդացության ռիսկային սեզոնին, եւ երբ որ մենք ունենանք այս մշակույթը, այս տարի ես կարծում եմ մենք ունենալու ենք եւ աղիքային հիվանդություններով նվազեցման միտում, եւ հետագայում արդեն օդակաթիլային մյուս գրիպով, այդ թվում հիվանդացության նվազեցման միտում, Այսինքն այս մշակույթի ձևավորումը սա շատ կարևոր է։ Ինչու Չինաստանը, ինչու Հարավային Կորեան ունեցան մեծ ձեռքբերումներ վարակի արագ կանխարգելման առումով, որովհետև նրանց մոտ այդ մշակույթը վաղուց արդեն ձևավորված է։ Մեր ժողովուրդը պետք է փորձի արդեն ինքնուրույն ամեն մեկը իր տեղում կանխարգելել վարակը եւ հետեւել այն պարզ 3 կանոններին, որոնք կան՝ ձեռքերի հիգիենա, սոցիալական հեռավորություն եւ դիմակներ։ Որքանով են դրանք մեզ ապահովագրելու վարակումից, այսպես քանի որ արդեն փորձ ունի աշխարհը այդ առումով տարբեր երկրներում, տարբեր իրավիճակներ ու արդյունքներ։ Հնարավոր է այս փուլում ասել, թե այնուամենայնիվ դիմակն ու ձեռնոցը որքանով են ապահովագրում, որքանով են պաշտպանում հիվանդությունից։ Ուրեմն այսպիսի մի համաճարակաբանական օրինաչափություն գոյություն ունի, օդակաթիլային վարակի կանխարգելման հիմնական շեշտը պետք է դրվի ընկալ օրգանիզմի վրա, այսինքն երբ որ համաճարակաբանը խոսում է շնչառական վարակի կանխարգելման մասին, եթե չունի վակցինա, չունի ընկալ օրգանիզմի առողջ օրգանիզմի վրա ազդելու որևէ լծակ, տվյալ դեպքում պատվաստանյութ, ապա կանխարգելումը շատ դժվարանում է եւ վարակը անցնում է չղեկավարվող վարակների դաշտը, ինչպիսին կորոնավիրուսային վարակն։ Հիմա սա համարվում է չղեկավարվող վարակ, այո, որովհետև մենք չունենք նրան որևէ կերպ ղեկավարելու բժշկական լծակ։ Մեր ուղղությունը այստեղ մնում է վարակի աղբյուրի ուրեմն նկատմամբ միջոցառումները, այսինքն վարակի աղբյուրի վերահսկողությունը, վարակի աղբյուրի վաղ հայտնաբերումը, կոնտակտների հետագծի հայտնաբերումը, դրանց մեկուսացումը եւ վարակի մեխանիկական կանխարգելումը։ Իսկ մեխանիկական կանխարգելման առումով մենք ունենք այդ պատնեշային միջոցները, որոնց կիրառումը այսօր արդեն ապացուցված է, որ բավականին արդյունավետ է վարակին խոչընդոտելու համար։
Բառացիորեն 3 առողջապահության նախարարը Facebook-յան գրառմամբ տեղեկացրեց, որ այն հիվանդները, այն վարակակիրները, որոնք չեն ունենա ախտանշաններ ու թեթև ընթացք ունենան, այլևս չեն մեկուսացվի եւ ըստ էության ինքնամեկուսանան։ Երկու հիմնավորում է նախարարը նշում դրա համար, այս որոշման համար, դրական ախտորոշում ունեցող քաղաքացիների թվի աճը եւ երկրորդը անախտանիշ դեպքերի վարման ռազմավարության փոփոխությունն է մահճակալների եւ այլ ռեսուրսների օպտիմալ օգտագործման տեսանկյունից։ Ինչ ազդեցություն կունենա այս փոփոխությունը ռազմավարության իրավիճակի վրա։ Համաճարակաբանական առումով աշխարհը սրան գնացել է շատ վաղուց։ Մենք ուշ մոտեցանք այս ուրեմն միտմանը, որ թեթև ձևերը մեկուսացվեն տնային պայմաններում եւ ավելորդ չզբաղեցնեն մահճակալային ֆոնդը, դրանք զիջելով ավելի ծանր ձևերին։ Դա իհարկե մնում է նորից հիվանդի ինքնագիտակցությանը, եթե կան երկրներ, որոնց ինքնամեկուսացմանը հետևում են եւ հետևելու համար կիրառում են այսօրվա նորագույն տեխնոլոգիաները, սկսած թևնոցներից, որ հիվանդի տեղաշարժը այցելություններ նախարարը կամ այո, ուրեմն ստուգող այցեր պետք է լինեն, որպիսի պահպանի հիվանդը այդ ինքնամեկուսացման ռեժիմը։ Անախտանիշ դեպքերը բավականին շատ են։ Տարբեր երկրներ տալիս են 40-ից մինչև 60% անախտանիշ դեպքեր կամ կարող է լինել թեթև ջերմության բարձրացում սուբֆիբրիլ թվերի վրա եւ հիվանդը անգամ ուշադրություն չդարձնի դրան ու մնա անախտանիշ։ Սա է այս վարակի ռիսկայնությունը բարձրացնում, որ եթե գրիպի դեպքում մենք ունենք արդեն արտահայտված նշաններով մարդ, որը ինքնամեկուսանում է կամ իր կլինիկան թույլ չի տալիս, որ ինքը ակտիվ տեղաշարժվի, այս դեպքում անախտանիշ դեպքերը համաճարակաբանական վտանգը մի քանի անգամ ավելի մեծացնում են։ Նրանց տնային մեկուսացումը արդեն մնում է, նորից եմ կրկնում, մեր բնակչության ինքնագիտակցության վրա, որ նա գիտակցի, որ իր տեղաշարժը կարող է մի քանի տարեցի կյանքի վրա ազդել վատագույն տարբերակով, ցավոք սրտի։ Սա ինքնաբերաբար նշանակում է, որ այս փոփոխությունը բերելու է դեպքերի թվի աճ, թե այնուամենայնիվ այսպես հավանական է համարվում, որ այդ ինքնագիտակցությունը այնքան ու այնպիսին կլինի, որ հնարավոր է եւ այդ պիկը չարձանագրի, թե անխուսափելի է այս փոփոխության դեպքում։ Փոփոխությունը ինքնին անխուսափելի էր, որովհետև դեպքերի աճի ֆոնի վրա մենք չենք կարող բոլոր հիվանդներին, տեսեք մենք մինչև հիմա անգամ կոնտակտավորների մեկուսացում էր իրականացվում, այսինքն այն հավանական դեպքերը, ովքեր շփվել են հիվանդի հետ, նրանք նույնպես մեկուսացվում էին։ Այսօր ուղղակի անհնար է, քանի որ թիվը մեծացել է եւ կոնտակտավորին եւ թեթև ձևով հիվանդին մեկուսացումն ապահովել, մեր ժողովուրդը անընդհատ լսում է վարակի մասին։ Ուղղակի մի ցավալի միտում կա, որ հավատը վարակի նկատմամբ գնալով նվազում է եւ երբ որ մարդը իր շրջապատում չի լսում կորոնավիրուսով կոնկրետ վարակված ինչ-որ մեկի մասին, նրան թվում է, որ սա ինչ-որ հորինված երևույթ է, որի մասին բոլորը խոսում են, ինչ-որ տարբեր շահարկումներ են գնում սրա տակ։ Ցավոք սրտի սա նվազեցնում է զգոնությունը, իսկ զգոնությունը կորցնելը այս դեպքում կարող է ճակատագրական լինել։ Խուճապի մատնվել պետք չի, ծայրահեղությունների մեջ ընկնել նույնպես պետք չի, բայց ապրելակերպի փոփոխություն այս պահին պահանջվում է։ Այսպես կա տեսակետ հաճախնչող, որ այնուամենայնիվ անկախ ձեռնարկվող միջոցառումներից մեծ մասը բնակչության պետք է որ վարակվի։ Ինչքանով է գիտական այս մոտեցումը, իսկապես սա է ընթացքը։ Ուրեմն տեսեք, երբ որ վիրուսը շրջանառում է, նա իր համար փնտրում է նոր թիրախ օրգանիզմներ։ Նա մի օրգանիզմով սահմանափակվել չի կարող, եթե մնա այդ օրգանիզմում, այդ օրգանիզմի հետ կոչնչանա։ Նա իր տեսակի պահպանման կենսաբանական օրենքն է մի օրգանիզմից մյուսը փոխանցվել եւ շարունակել իր տեսակի պահպանումը։ Իսկ տեսակի պահպանման համար նրան պետք է ընկալ օրգանիզմ։ Որպիսի նվազեցում մենք տեսնենք, մեզ անհրաժեշտ է, որպիսի պոպուլյացիայի մեծ մասը լինի վարակված, կամ պատվաստված։ Երկու տարբերակ կա իմունիտետ ձեռք բերելու՝ վարակվել կամ պատվաստվել։ Այսօր վարակվելուց հետո առաջացած իմունիտետի կայունության մասին է խոսվում,
եւ քննարկվում էր այսպիսի մի հարց տալ իմունային անձնագրեր այն մարդկանց, ովքեր հիվանդացել են եւ ձեռք են բերել հակամարմիններ, դրանք կոչվում են G դասի հակամարմիններ, որոնք երկարատև ազդեցություն ունեն եւ հետագա հանդիպման դեպքում պահպանում են օրգանիզմին կրկնավարակումից։ Ինչ նպատակ ունի այդ որ այս մարդը ազատ տեղաշարժի իրավունք ունենա, այսինքն եթե ինքը երկրից երկիր է մեկնում, նրա ռիսկը որպես վարակի աղբյուր մի քանի անգամ նվազում է։ Բայց ԱՀԿ-ն դեմ արտահայտվեց այդ իմուն անձնագիր հասկացությանը, որովհետև նշելով, որ դեռևս հետազոտությունները այդքան մեծ ապացուցողական հիմք չունեն, կարճ է անցել հիվանդացածներից ձեռք բերած իմունիտետը քննարկելու համար, այսինքն մենք վստահ չենք կարող ասել, որ վարակը առաջացնում է կայուն հետվարակային անակնկալություն եւ նոր վարակում այսինքն երկրորդ անգամ հնարավոր է վարակվել թե չէ հարցը դեռ հստակ պատասխան չունի։ Սա կարող է ընթանալ երկու տարբերակով։ Տեսեք, գրիպով մարդը հիվանդանում է կյանքի ընթացքում մի քանի անգամ։ Ինչու է այդպես տեղի ունենում, որովհետև գրիպի վիրուսը ենթարկվում է մուտացիայի։ Մենք նույն վիրուսի հետ չենք հանդիպում։ Եթե հանդիպենք նույն վիրուսի հետ, որով նախկինում հիվանդացել ենք, մենք այլևս չենք հիվանդանա։ Բայց վիրուսը ինքը պարբերաբար փոխվում է։ Եթե կորոնավիրուսը գնաց գրիպի վիրուսի տարբերակով, ուրեմն կրկնակի հիվանդացություն հավանական է, որ կլինի։ Իսկ եթե գնաց կարմրուկի, ջրծաղիկի տարբերակով, որոնցով մարդը կյանքում մի անգամ հիվանդանալով ձեռք է բերում կայուն ստերիլ իմունիտետ, այլևս չի հիվանդանա։ Մեծ է հավանականությունը, որ կլինի երկրորդ տարբերակով, այսինքն կարմրուկի, ջրծաղիկի ու այլևս չի հիվանդանա։ Սրա օգտին խոսում են վերջին հետազոտությունները, որոնք տպագրվել էին Nature ամսագրում, բավականին բարձր հեղինակություն վայելող բժշկագիտական ամսագիր է, որ SARS-1-ով հիվանդացած մարդիկ, այսինքն առաջին կորոնավիրուսային վարակով հիվանդացած մարդիկ չեն հիվանդացել SARS-2-ով։ Սա որոշակի քանակությամբ արվել է այս հետազոտությունները եւ սա շատ հուսադրող է։ Բայց դրան զուգահեռ էլ կան դեպքեր կրկնակի վարակվելու, կարծեմ Հայաստանում նույնպես խոսեց սրա մասին էլ է խոսվել, ճիշտ է։ Այդ դեպքում դա ինչի հետևանք։ Սա հավանական է, որ լինի ոչ թե կրկնավարակման, այլ օրգանիզմում վիրուսի մնալու եւ ինքնաակտիվանալու ավելի շատ, սրա ուղղությամբ հետազոտությունները եւս տարվում են, հետագայում ավելի պարզ կլինի, բայց մեծ հավանականությամբ դա վիրուսի կրկնակի ակտիվացման հետևանք է, այլ ոչ թե կրկնակի վարակման, որովհետեւ մոտակա առնվազն 2-3 ամսվա ընթացքում այդ G դասի հակամարմինները գոնե պետք է պահպանեն կրկնավարակումից։ Քանի որ գրիպի հետ արդեն համեմատեցինք, ընդհանուր առմամբ, եթե այսպես ամփոփ ներկայացնենք, որքանով վտանգավոր վարակ է կորոնավիրուսը, թվում է, այսպես արդեն 5 միլիոնը հատած վարակվածներ աշխարհում, 325,000 մահվան դեպքեր, բայց այսպես տոկոսային ցուցանիշով սա կարծես թե հազիվ 1-1.5% մահվան դեպքեր, թվում է թե մահվան առումով շատ ծանր չէ ի տարբերություն իր առաջացրած խուճապի ամբողջ աշխարհով մեկ։ Արդեն հստակ է պատասխանը, թե որքանով վտանգավոր վիրուս է սա եւ գուցե ավելի վտանգավոր հետևանքներն են, թե ընթացքը։ Գիտեք ինչն է վտանգավոր է այն, որ քիչ ուսումնասիրված է եւ նոր է։ Եվ հետևանքների մասին մենք կխոսենք մի քանի տարի հետո։ Գրիպը բավականին ուսումնասիրված է։ Գրիպը գալիս է այդքան ուսումնասիրված լինելով հանդերձ գրիպի ամեն նոր շտամը առողջապահության համաշխարհային կազմակերպության համար ահազանգ է լրացուցիչ միջոցառումներ ձեռնարկելու։ Այս տարբերակը վիրուսի բոլորովին նոր է։ Մենք նրա հետևանքները չգիտենք, մենք նրա դեմ կանխարգելիչ որևէ լծակ չունենք։ Ամբողջ գիտական աշխարհը աշխատում է կորոնավիրուսային վարակի ուղղությամբ ինչ-որ նոր հայտնաբերում անելու նպատակով։ Մենք ամեն օր տեսնում ենք ինչ-որ նոր ախտանիշ, օրինակ այսօր խոսվում է արդեն երեխաների մոտ ցրտահարված վերջույթների ախտանիշի ի հայտ գալու մասին, որը համեմատաբար նոր խոսվեց դրա մասին։ Այսինքն անընդհատ նորությունները շատանում են, հետևանքների մասին կխոսենք արդեն ամիսներ, անգամ տարիներ հետո։ Այս առումով կանխարգելումը միանշանակ անհրաժեշտ է։
Այս այն տարբերակը չի, որ մտածես ավելի լավ է հիվանդանամ, ձեռք բերեմ իմունիտետ, հետո ինչ կլինի։ Իհարկե ավելի լավ է կանխարգելել։ Իսկ կանխարգելելու համար մենք պետք է կիրառենք այսօր ցավոք սրտի միայն պատնեշային միջոցներ, ուրիշ որևէ տարբերակ սրա դեմ մենք չունենք։ Իսկ ինչով է բացատրվում տարբեր արդյունքները։ Թվում է, թե բոլորը նույն կանխարգելող միջոցառումներն են կիրառում, տարբեր երկրներ, բայց գրանցում են տարբեր արդյունքներ։ Մի երկրում շատ բարձր են մահվան դեպքերը, մյուսում շատ մեծ են վարակակիրների թվերը, բայց փոքր են մահվան դեպքերը, մյուսը ընդհանրապես կարողանում է շատ փոքր վարակակիրների թիվ ունենալ, ինչպես օրինակ հարևան Վրաստանը, որի հետ շատ է համեմատվում Հայաստանը, Ռուսաստանում շատ մեծ է թիվ, արդեն երկրորդն է աշխարհում, բայց մահվան դեպքերով է շատ ցածր։ Կա բացատրություն, թե ինչի արդյունքում են այսպես տարբեր արդյունքներ գրանցում երկրները։ Նախ ասեմ ձեզ գիտական մոտեցումները տարբեր են, հետազոտական մոտեցումները տարբեր են։ Մի դեպքում մահերը գրանցվում են կոնկրետ կորոնավիրուսային վարակով հաստատված դեպքերի մահվան, մյուս դեպքում անգամ եթե հաստատված չի, բայց նշվել է, որ հավանական դեպք կարող է լինել կորոնավիրուսային վարակի, նա որպես մահվան պատճառներից ուղեկցող պատճառ նշվում է կորոնա։ Մոտեցումների մեջ էլ կարող է լինել մեթոդաբանական տարբերություն կարող է լինել, տարիքային խմբերի առումով լուրջ տարբերություն կա, եվրոպական երկրներում տարեցների մասնաբաժինը պոպուլյացիայում բավականին ավելի է, քան Ռուսաստանում, Հայաստանում եւ այլն, իսկ նրանք հանդիսանում են թիրախային այս վարակի առումով ավելի խոցելի խումբ։ Պատճառներից մեկը կոնկրետ հիվանդացության առումով սա բնակչության մոտեցումն է կանխարգելիչ միջոցառումներին, ինչքան բնակչությունը լուրջ է վերաբերվում կանխարգելիչ միջոցառումների կիրառմանը, ինչքան հետևում է այդ խորհուրդներին, այնքան հետևանքը լինում է ավելի թեթև, ինչպես օրինակ տեսանք նույն Վրաստանի օրինակում, նույն Չինաստանի օրինակը, որտեղ շատ կտրուկ միջոցառումներ են իրականացվում կանխարգելիչ։ Երեք ես նայում էի Հոնկոնգի օդանավակայանում ինչպես են վարակը կանխարգելում, սա մի ֆանտաստիկ ժանրի մոտեցում էր, ես ձեզ ասեմ, իհարկե լուրջ ռեսուրսներ պահանջող, բայց այնտեղ անհատական մեկուսացում է իրականացնում 7 ժամյա երկիրը եւ այդ 7 ժամվա ընթացքում պոտենցիալ հիվանդը, այսպես ասած, ինքնատեստավորվում է, տեստի արդյունքից հետո եւս 14 օր մեկուսանում է, խստագույն մեկուսացման ռեժիմ, իհարկե տնային պայմաններում, բայց այդ թևնոցներով վերահսկողության պայմաններում եւ դրանից հետո նոր նա կարող է մուտք գործել ազատ Հոնկոնգ քաղաքում ազատ ապրելակերպ վարելու առումով։ Այսինքն ինչքան խիստ է պահպանվում կարանտինային ռեժիմը, այնքան արդյունքները լինում են լավ։ Մեր դեպքում 3 օրինակ օրենսդրական այսպես որոշմամբ թեև իջեցվեց տուգանքը խախտելու դեպքում այդ պայմանների կանոնների, բայց ակնհայտ է, որ նպատակը ավելի կիրառելի, ավելի աշխատող դարձնելն է այդ։ Կարծում եք սրա ազդեցությունը կնկատենք, կտեսնենք։ Կարծում եմ այո, եւ շատ ուզում էի կարեւորել մեր ազգաբնակչության կողմից դիմակ կրելու վարվելակարգը ձևավորելը, դիմակ պետք է կրենք, ամենայն դեպս առաջիկա մի քանի ամիսը մեզ դա սպասվում է, մինչեւ հետագայում տեսնենք, թե ինչպես կզարգանան իրադարձությունները, դիմակ կրելիս շատ վտանգավոր պահեր կան, որովհետեւ ինքը դիմակը կարող է դառնալ վարակման պատճառ սխալ կրելու դեպքում, դիմակի արտաքին շերտը դառնում է պոտենցիալ վարակված։ Չէ՞ որ դիմացինի թքի մասնիկները հենց նստում են դիմակի արտաքին մակերեսին եւ ամեն անգամ շարժվելիս դիմակը դիմացի հատվածով բարձրացնել իջեցնելիս այդ հատվածներով կարող է մարդը ինքնավարակվել, ձեռքերի վրա հարուցիչը նստի եւ անցնի լորձաթաղանթներ։ Դրա համար դիմակը պետք է կրել առավելագույնս ճիշտ, փորձել ուղղել ոչ թե դիմային հատվածից, այլ կողքի երիզներից, այդ թելերից ուղղել, պահել պայուսակում ինչ-որ փակ ինչ-որ տարողության մեջ, որպեսզի չհպվի ձեր մնացած իրերի հետ։ Այսինքն ձեռքերով կոնտակտը դիմակի հետ պետք է լինի նվազագույն։ Դիմակը երկար կրել չի կարելի, թրջվելու խոնավանալու դեպքում այն դառնում է անիմաստ։ Անգամ կարելի է կրել տնային պատրաստված դիմակներ, որոնք արդյունքով կարելի է վնասազերծել, վարակազերծել եւ մի քանի անգամ կիրառել։ Սա ուղղակի պատնեշ է, որը խոչընդոտելու է դիմացինի թքի մասնիկների ներթափանցմանը ձեր լորձաթաղանթ, որը
պիտանի է, կիրառելի է եւ այսօր միակ ապացուցված տարբերակն է, որ կարող է կանխել վարակը։ Որքան է ապրում վիրուս, այդ հարցի պատասխանը որոշակիացել է, թե ոչ։ Ես հիշում եմ, որ սկզբնական փուլում այսպես շատ էր ասվում, որ երկար կարող է ապրել օդում առարկաների վրա ու մի քանի օր, ժամ երկար։ Հիմա այդ նույն մոտեցումն է, թե ավելի ինֆորմացիան ավելի շատ է։ Համաձայն ԱՀԿ-ի վերջին գրառման օդում կախույթի ձևով վիրուսը կարող է գոյատևել մոտ 3 ժամվա ընթացքում։ Սա արվել է լաբորատոր պայմաններում ինհալյատորի տարբերակով, բայց ուրեմն հնարավոր ժամը օդում կախված մնալու մոտ 3 ժամ կարող է կախված վիճակում մնալ։ Հեռավորությունը, որը վիրուսը կարող է հաղթահարել 1.8 մետր է այսօր սոցիալական հեռավորությունը մի փոքր ավելի երկարել է 6 ֆիտ է գրվում, որը հավասար է մեր 1.8 մետրին։ Իսկ ինչ վերաբերում է արտաքին մակերեսներում նրա գոյատևմանը, ապա 3 ժամից մինչև 10-15 օր անգամ նայած թե ինչ մակերեսի վրա է, պլաստիկի վրա ինքը մնում է 3 ժամվա ընթացքում, այսինքն այդ համակարգչի մկնիկը եւ այլն մոտ 3 ժամ կարող են պահպանել 15 օր նա կարող է մնալ հատակին եւ այս առումով շատ ռիսկային են հատկապես բժշկական հաստատությունների հատակները, եթե ինտենսիվ թերապիայի բաժանմունքում որտեղ կա կովիդով վարակված հիվանդ, այնտեղից բուժաշխատողը դուրս է գալիս եւ ոտնամանների ախտահանում չի իրականացվում, ապա ամբողջ այդ բուժհաստատությունով կարող է տարածվել եւ բավականին երկար ինքը պահպանվում է հատակին։ Իսկ ինչու հենց հատակին, որովհետեւ վիրուսը ինքը ծանր է եւ նստում է։ Իսկ նստելու արդյունքում առավել եւս հիվանդանոցում, որտեղ կան կովիդով վարակված հիվանդներ, խտությունը վիրուսի բարձրանում է։ Եվ այդ բարձր խտության պայմաններում այս տարբերակով վարակումը նույնպես հնարավոր է, այնպես որ կարելի է նաև այդ մուտքը խոչընդոտելու համար դռների առաջ ամենայն դեպս ինչ որ ախտահանիչներ կիրառել, որը բավականին կխոչընդոտի վիրուսի մուտքը հենց կոշիկների միջոցով։ Մի քիչ 1-2 հարց էլ բուժման ու բուժման մասին, մի կողմից անընդհատ նշվում է, որ դեռ երկար ենք ապրելու կորոնավիրուսի հետ, եթե չեմ սխալվում առողջապահության նախարարը անգամ 5 տարի նկատի ունենալու մասին խոսեց, բայց շատ ակտիվ, ինտենսիվ, ինչպես դուք էլ նշեցիք, փնտրտուքն է պատվաստանյութի, այդքան այսպես անհույս է պատվաստանյութի ստեղծման հեռանկարը գիտական հանրության մեջ, որ մենք խոսում ենք մեծ ժամանակահատվածների մասին, ընդհանրապես ձեր կարծիքով որքանով է հավանական առաջիկայում պատվաստանյութ ունենալը։ Պատվաստանյութի ուղղությամբ աշխատանքներ տարվում են գրեթե բոլոր երկրներում, ովքեր ունեն դրա հնարավորությունը, եւ Ռուսաստանը արդեն նշեց, որ հունիսից կսկսի կլինիկական փորձարկումները պատվաստանյութի, Միացյալ Նահանգներն են նշում բավականին մեծ հաջողություններ, անգամ Տրամպը հայտարարություն տարածեց, որ սեպտեմբերին հնարավոր է որ լինի արդեն պատվաստանյութը, Գերմանիան է արնում աշխատանքներ, Չինաստանում են արվում բավականին մեծ ծավալով աշխատանքներ պատվաստանյութի ուղղությամբ, եւ սա բավականին հուսադրող է, եթե պատվաստանյութը ստեղծվեց եւ իրոք մենք միջև տարեվերջ ունեցանք պատվաստանյութ, կախված է թե ինչ մակարդակով բնակչությունը կընդգրկվի պատվաստումային գործընթացում։ Սա մի ուրիշ տարբերակ է, տեսեք գրիպի դեմ պատվաստանյութը կա, բայց մեր բնակչությունը շատ դժվարությամբ է գնում գրիպի պատվաստանյութի կիրառմանը։ Այստեղ էլի այդ աշխատում է դավադրության տեսությունը տարբեր Այո, հակավաքսերների տեսությունը եւ այլն։ Եվ տեսեք, եթե լինի պատվաստանյութը, մենք դեռ չգիտենք, թե մեր պոպուլյացիան ինչքանով կընթարկվի այդ պատվաստանյութին, ինչքանով կցանկանա, որովհետև սա զուտ կամային գործընթաց է, մարդը ինքը պետք է գիտակցելով գնա պատվաստման, եւ նշեմ, բավականին մեծ տոկոս, մոտ 60%-ը պետք է լինի պատվաստված կամ ունենա իմունիտետ հիվանդանալուց հետո, որպեսզի մենք խոսենք, որ բնակչության շրջանում վարակը տարածվելու քիչ շանսեր ունի։ Եվ այդ 5 տարին գալիս է դրանից, որ ամենայն դեպս իմունիտետ ձեռք բերելու համար Իսպանիան էր արել հետազոտություն, բավականին գլոբալ հետազոտություն հակամարմինների առումով, թե ինչքանով է իր բնակչությունը պաշտպանված այս պահի դրությամբ, քանի որ տեսակ Իսպանիան Եվրոպայում ամենաախտահարված երկիրը ստացվեց, ամենաբարձր հիվանդացությունը գրանցվեց Իսպանիայում, բայց
Չնայած դրան, իրենք գրանցեցին միջինը 5% վարակվածություն, 5% իմունիտետ իրենց բնակչության շրջանում, ավելի խիտ բնակեցված հատվածներում 10%-ի հասավ, այսինքն 10%-ն է պաշտպանված եւ ունի այդ G-դասի հակամարմինները, որի մասին ես ձեզ ասեցի, իսկ ավելի նոսր բնակեցված հատվածներում միայն 5%-ի մոտ, այսինքն դեռ հասնելուն այդ 60%-անոց շեմին մենք բավականին ժամանակ ունենք։ Եվ եթե ամեն տարի այսքանով բարձրանա, եթե պատվաստում չլինի, ուրեմն կտևի բավականին երկար ժամանակ, որ բնակչությունը ունենա պոպուլյացիոն իմունիտետ, կոլեկտիվ իմունիտետ։ Իսկ բուժման միջոցների առումով ինչ սովորեցրեց այս ժամանակահատվածը, ելի խոսվում է որոշ այլ հիվանդությունների համար նախատեսված դեղամիջոցների արդյունավետության մասին, գտնվել են այսպես հաջող ձևերը, բանաձևերը բուժման եւ որքանով է օրինակ Հայաստանում ու համընկնում աշխարհի այդ մոտեցումներն ու Հայաստանի նույն կերպ եք բուժում։ Ինչքանով որ ես տեղեկացված եմ, ճիշտն ասած, ես բուժական գործընթացին համենայն դեպս Հայաստանում իրականացվող բուժական գործընթացի ընթացակարգերին լիարժեք չեմ կարող տիրապետել, բայց հետևում են, մենք ունենք այդ դեղամիջոցները, կոնկրետ հակամալարիային պլանկվինիլ դեղամիջոցն է, որը այսօր ամբողջ աշխարհը կիրառում է եւ ապացուցել է իր արդյունավետությունը, կիրառվում են հակաբիոտիկներ թոքաբորբի բուժման համար, ընդ որում կայունությունը եւ զգայունությունը որոշելուց հետո, այսինքն նպատակային հակաբիոտիկների կիրառում է ուրեմն գործում, ընտրում են մանրեն, անջատում են մանրեն, որոշում դրա զգայունությունը հակաբիոտիկների նկատմամբ եւ տալիս նպատակային հակաբիոտիկ։ Եվ կիրառվում են նաեւ հակավիրուսային պրեպարատներ, բայց այսօր յուրահատուկ բուժում կորոնավիրուսային վարակի, որը կոնկրետ կազդի վիրուսի վրա դեռևս չկա հայտնաբերված, սա զուտ սիմպտոմատիկ ախտանշանային բուժում է։ Եթե զրույցը փորձենք ամփոփել հենց այսօրվա տվյալներով, ելի ունենք 200-ից ավելի դեպքեր ունենք, բայց դրական ցուցանիշն այսօրվա այն է, որ բուժվածների թիվը ավելին է, քան վարակվածների թիվը, համաճարակաբանական տեսանկյունից կարևոր է այս ցուցանիշը եւ ինչքան պիտի կրկնվի, որպեսզի մենք արդեն սա միտում համարենք։ Եթե 14 օրվա ընթացքում մեր մոտ պահպանվի այս միտումը, որ առողջացածների թիվը լինի ավելի շատ, քան նոր հիվանդների թիվը, ուրեմն մենք կարող ենք ասել, որ մեր մոտ գնում է հիվանդության կայունացում։ Տա Աստված, որ մենք հասնենք դրան։ Ձեր կանխատեսմամբ մենք հիմա պիկի փուլում ենք եւ դեռ սպասել ավելանալու թվերին, թե բոլոր դեպքերում հուսալ, որ հնարավոր է այս միտումը շարունակվի։ Սա շատ կախված է մեզանից։ Շատ է կախված մեզանից, մեր յուրաքանչյուրիս ինքնագիտակցությունից։ Պետական մակարդակով մաքսիմալ արվեց պահպանելու այդ միջոցառումները, փորձելու ձևավորել այսպես ընթացակարգ ապրելակերպ, մնացել է արդեն յուրաքանչյուրի ինքնագիտակցությանը, ինչքանով մենք ինքներս կկարողանանք պահպանել մեր առողջությունը։ Շնորհակալություն Տիկին Տեր-Ստեփանյան, հետաքրքիր տվյալների ինֆորմացիայի համար։ Մեր զրուցակիցներին հիշեցնեմ, որ զրուցում էինք Երևանի պետական բժշկական համալսարանի համաճարակաբանության ամբիոնի դոցենտ, բժշկական գիտությունների դոկտոր Մերի Տեր-Ստեփանյանի հետ զրույցը վարեց Լուսինե Վասիլյանը։